Այս երեք ամանորյա ավանդույթները, որոնք պահպանում են վրացիները, համոզված եմ, քեզ շատ կզարմացնի։ Առաջինը ճիճիլակի տանը դնելն է։ Ճիճիլակին դա տոնածառի վրացական ավանդական տարբերակն է։ Իսկական ճիճիլակին պատրաստում են կաղնու ուղիղ ճյուղերից, որի մի ծայրից սկսած հաջորդաբար հղկում են, թողնելով մյուս ծայրից կախված բարակ տաշեղներ։ Այն սովորաբար զարդարում են տերևներով և պտուղներով։ Տոնական օրերի ավարտին փոքրիկ ծառը ավանդության համաձայն այրում են, իսկ մոխիրը քամուն են տալիս, տանից հեռացնելով անցող տարվա անհաջողությունները և վշտերը։ Երկրորդը կոզենախին է։ Կոզենախին դա ավանդական վրացական քաղցրավենիքն է, որը անպայման զարդարում է յուրաքանչյուր վրաց սեղան։ Այն պատրաստում են ընկույզից և մեղրից։ Դնելով տոնական սեղանին, ձեր գալող տարին կլինի ընկույզի պես առատ և մեղրի պես քաղցր։ Երրորդը դա կոնֆետներ շաղ տալն է տանը։ Յուրաքանչյուր հյուր ամանորյա տոներին տուն մտնելու պես պետք է կոնֆետները շաղ տա տան շեմին։ Այսպիսով հյուրը ցանկանում է, որպեսզի ձեր տունը եկող տարվա հետ բերի հաջողություն և քաղցրություն։ Եթե հավանեցիր հոլովակը, չմոռանաս սրտիկել և մեկնաբանություններում անպայման նշիր, թե որ ավանդույթը քեզ ավելի շատ դուր եկավ։